Արցախի սահմանների ողջ երկայնքով պատերազմ է, կրակոցները չեն դադարում։ Արմլուր կետեյեմին այս մասին հայտնեց արցախցի լրագրող Արթուր Բալասանյանը։ Թշնամու հրետանին աշխատում է, բնակիչների շրջանում վիրավորների մասին հստակ տեղեկություններ չկան, բայց չի բացառվում, որ լինեն։ Բնակիչները նկուղներում են, հավելեց նա։ Հիշեցնենք, որ այսօր ժամը 13:00-ի սահմաններում ադրբեջանական զինուժը շփման գծի ողջ երկայնքով խախտել է հրադադարը, հասցնելով հրթիռահրետանային հարվածներ։ Ստեփանակերտի ուղղությամբ այս պահին կրակոցներ են արձակվում։ Ադրբեջանն արդեն հայտարարել է, որ Արցախում սկսել են տեղային հակահաբեկչական միջոցառումներ ադրբեջանցի զինծառայողների անվտանգությունն ապահովելու և ադրբեջանի սահմանադրական կարգը վերականգնելու նպատակով։ Նշենք, որ այս պահին Արցախում կապի հասանելիության խնդիր է առկա և տեղի բնակչության հետ դժվարությամբ է կապ հաստատվել հաջողվում։ Տեղեկություններ կան, որ Լեռնային Ղարաբաղի տարբեր շրջաններում ինտերնետի և հեռախոսակապի անհասանելիություն կա, կայանին հասցված հարվածների և մալուխների դիտավորյալ վնասման պատճառով։ Ներկայացնում ենք մի քանի գրառումներ Արցախից։ Պայթյուններ Ստեփանակերտում, Ադրբեջանը ծանր հրետանի է կիրառում Արցախի որոշ շրջաններում, Արտակ Բեգլարյան։ Ստեփանակերտի տան իմ պատուհանից ծուխ եմ տեսնում դիմացի բլուրի վրա, ավտոմատիկ կրակոցներ, մոտիկ, դրոնի ձայն եմ լսում։ Հրետանին արդեն մոտ 40 րոպե անդադար կրակում է, շատ մոտիկ լսում եմ, արցախցի լրագրող Մարութ Վանյան։ Արցախում պատերազմ է, պատգամավոր Մետաքսե Հակոբյան։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը Facebook-ի իր էջում գրում է. Անօթաչու թռչող սարքերի հրթիռահրետանային հարվածներին զուգահեռ առաջնագծի միջդիրքային հատվածում ինտենսիվ մարտեր են։ Ադրբեջանը նախ տարբեր միջոցներից հարվածները հասցնում պաշտպանության բանակի մարտական դիրքերին, ապա փորձում գրոհել։ Մեր զինծառայողներն անձնազոհ գործողությունների միջոցով փորձում են կասեցնել թշնամու գրոհները։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ իր բանակը հակահաբեկչական գործողություն է սկսել Լեռնային Ղարաբաղում, փոխանցում է Էրբեկան։ Քիչ առաջ Telegram-յան իր էջում Արցախի Հանրապետության նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը գրել էր, որ Արցախում զանգվածային հրետակոծություն է սկսվել։ Արցախում պատերազմ է, այս մասին գրել էր նաև Արցախի ազգային ժողովի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտարարություն է տարածել։ Հարգելի հայրենակիցներ, Ադրբեջանը լայնամասշտաբ հարձակում է սկսել Արցախի Հանրապետության նկատմամբ, օգտագործում է հրետանային միջոցներ և անօթաչու թռչող սարքեր։ Խնդրում և հորդորում ենք մնալ ապաստարաններում, ձեռնպահ մնալ, համացանցում տեսանյութերի և լուսանկարների հրապարակումից, հետևելով միայն պաշտոնական լրահոսին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը համաձայն, որի իբր սեպտեմբերի 19-ին ժամը 11:45-ի սահմաններում պաշտպանության բանակի ստորաբաժանումներն Ասկերանի շրջանում խախտել են հրադադարի ռեժիմը, կիրառելով ականանետեր և հրաձգային զենք, ինչի հետևանքով վիրավորում են ստացել ադրբեջանական զինված ուժերի երկու զինծառայողներ, ամբողջովին սուտ է և չի համապատասխանում իրականությանը։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, ադրբեջանական կողմը նշված ուղղությամբ ինքն է խախտել հրադադարը, կիրառելով բացի հրաձգային զինատեսակներից նաև ականանետ։ Ադրբեջանը լայնածավալ հարձակում է նախաձեռնել Արցախի դեմ, թիրախում են նաև քաղաքացիական համայնքները, այդ թվում Ստեփանակերտը։ Այս մասին X-ում գրել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Սա ցեղասպանություն է, ուրիշ ոչինչ։ Իսկ միջնորդները մեզ իրավունք և անվտանգություն են խոստանում Ադրբեջանի կազմում, նշել է մարդու իրավունքների պաշտպանը։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանն էլ գրում է. 2020 թվականի սեպտեմբերյան հարձակումից 3 տարի անց Ադրբեջանը նոր հարձակում է սկսում Արցախի դեմ, ռմբակոծելով քաղաքները։ Սա ռուս խաղաղապահների ներկայության նոյեմբերի 9-ի թղթի առկայության պարագայում։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունն ասելիք չունի, ոչ մի հայտարարություն, ոչ մի արձագանք, իսկ վարչապետ Փաշինյանը միգուցե գոնե թվիթերյան գրառում անի, որ այդքան զիջեց, բայց միևնույն է, ոչ մի պատերազմ էլ չկարողացավ կանխել, քանի որ Ադրբեջանի ախորժակն անսպառ է։ Ռուսաստանը կապի մեջ է Ադրբեջանի հետ, Ղարաբաղում Բաքվի հակահաբեկչական գործողության հետ կապված, այս մասին հայտնել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։
Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության կարելի է հասնել իրականացնելով համաձայնեցված եւ թղթի վրա գրված ճանապարհային քարտեզները։ Իրավիճակը կարգավորելու համար պետք է կատարել պայմանավորվածությունները եւ չհրահրել, նշել են նա։ Ադրբեջանը Հայաստանի դեմ լայնածավալ պատերազմ սկսելու ոչ մի ռեսուրս չունի։ Այսօրվա տեղեկատվական ալիքն ամենայն հավանականությամբ այլ հարցերից շեղելու նպատակով է։ Իսկ պատերազմի պահով զանազան մուտիլովշիկներին լսելու փոխարեն դիմեք սեփական տրամաբանությանը։ Ադրբեջանը նույնիսկ 2020 թվին պատերազմ սկսելու ռեսուրս չուներ։ Ոչ Ռուսաստանի, ոչ Թուրքիայի եւ Իսրայելի եւ Չինաստանի օժանդակությունը բավարար չէին պատերազմ սկսելու համար։ Գլխավոր գործոնը, գլխավոր երաշխիքը տրվել է ԱՄՆ այն ժամանակվա նախագահ Դոնալդ Թրամփի կողմից։ Մյուս կարևոր երաշխիքը տրվել է Հայաստանի Հանրապետության քաղաքական էլիտայի կողմից։ Սա է իրականությունը։ Այժմ Իսրայելն ավելի անկայուն վիճակում է գտնվում, քան Հայաստանը։ Նույնը կարելի է ասել Ռուսաստանի մասին, ինչու՞ չէ նաև Թուրքիայի։ Եթե 2020 թվականին Ադրբեջանում եւ Թուրքիայում առկա էր որոշակի հասարակական պահանջ հողերն ազատագրելու վերաբերյալ, այժմ այդպիսի պահանջ չկա եւ ոչ մի քարոշչությամբ այն ձևավորել չի ստացվի։ Եթե 2020 թվականին Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանն ու Իսրայելն ունենալով ԱՄՆ նախագահի եւ Չինաստանի լուր համաձայնությունը ռիսկ չարեցին հարձակվել Իրանի վրա, այժմ նման բան երևակայելը անհեթեթություն է։ Իսկ Սյունիքը Հայաստանից կտրելը դա առաջին հերթին հարձակում է Իրանի վրա։ Այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Իսկ 2020 թվականի համեմատ Իրանի դիրքերն ավելի ամուր են։ Իրանի համար Ադրբեջանի եւ Իսրայելի ուղակի ոչնչացումը մի քանի օրվա խնդիր է։ Այդ երկու պետություններն էլ ավազի վրա կառուցված պրոյեկտներ են։ Ռուսները պարսիկներից զենք են մուրում, թուրքերը երբեք Իրանի դեմ պատերազմ չեն սկսի։ Եվ ուրեմն ազերա ռուս թուրքա հրեական տանդեմի գլխավոր ստրատեգիական դաշնակիցը եղել եւ մնում են Հայաստանի Հանրապետության իշխանություններն ու ընդդիմություն կոչվածը, բացառապես նրանց շնորհիվ է Ադրբեջանը 2020 թվականին հաղթել։ Մեծ հաշվով այժմ ոչ թե Արցախի եւ Հայաստանի ճակատագիրն է որոշվում, այլ Ադրբեջանի։ Ադրբեջանը Ռուսաստանի եւ Իրանի բաց երախների միջև թպրտացող զոհ է։ Եթե նոր Երուսաղեմ Ուկրաինայում չստեղծվեց, չի ստեղծվի նաև Ադրբեջանում։ 2024 թվականի ԱՄՆ ընտրությունների ելքը վճռված է։ Թրամփը տեղով կրակել դառնա, ոչինչ փոխել չի կարող։ Ըստ ամենայնի նա վաղուց գործարքի մեջ է դեմոկրատների, ավելի ճիշտ ԱՄՆ խորքային պետության ուժային կառույցների հետ, այժմ ուղակի ձևական իր դերն է խաղում։ 2024 թվականին Ռուսաստանում նույնպես ընտրություններ են, բայց ոչ մի արտարոց բան սպասել չարժե։ Ռուսական էլիտաները ինչպես որոշեն, այնպես էլ կլինի առանց ցնցումների։ Պատահական չէ, որ արդեն 2 տարի ռուսները ստիպում են ψևդո լիբերալ հրյաներին հատ-առ-հատ լքել Ռուսաստանը։ 1917 կամ 1990 թվերի հեղափոխական իրավիճակ հրյաները ստեղծել չեն կարող։ 2024-ին նաև ընտրություններ են Ուկրաինայում։ Զելենսկին վրընդվելու է իշխանությունից։ Այս փաստը նույնպես Ալիևին ոչ մի լավ բան չի խոստանում։ Հրեական գործոնն ինչքան Ուկրաինայում թուլանա, զուգահեռ թուլանալու է նաև Ադրբեջանում, նաև Հայաստանում։ Եվ ուրեմն մեր բոլոր խնդիրները երկրի ներսում են։ Հայաստանը քանդում են ներսից, վատ կառավարումով, բեսպրեդելով, կոռուպցիայով, բարոյահոգեբանական հարվածներով և ժողովրդին դեմորալիզացնելով։ Հայաստանի ներսում յուրաքանչյուր ՀՀ քաղաքացի նախ պարտավոր է իր տեղական, գեղական, քաղաքային և մարզային իշխանություններից, բոլոր պետական կառույցներից պահանջել օրենքների անխտիր կատարում։ Ձեր դռան առաջից է սկսվում երկրի սահմանը, ձեր թաղի և գյուղի ներքին վիճակից է կախված ձեր երկրի սահմանների, զինվորների, նորածին երեխաների, տարեցների անվտանգությունն ու ապագան։ Հասկացեք վերջապես, գյուղական կոռուպցիայի ցանկացած դրվակ, ձնագնդու պես գլորվելով և մեծանալով, հասնում է մեր երկրի սահմանին, կուտակվելով կանխորոշում երկրի առաջ ծառացած մեծ հարցերի ելքը։ Եթե այսպես շարունակվի, շուտով ծիծեռնակաբերդն ու Մատենադարանն էլ կարող են ամբողջովին վերացվել։ Պետությունն էլ ամեն ինչ դրան է տանում։ Սա Ադրբեջանի և Թուրքիայի հարձակումից ավելի սարսափելի բան է։
1990-ականներին Հայաստանից բան չէր մնացել, մի մոռացեք, դա միտումնավոր և հետևողական իրագործված ծրագիր էր։ Բոլոր դժբախտությունների պատճառը ներսում է։ Օրենքներ կարդացեք, օրենքով ապրեք և միմյանցից նույնը պահանջեք, այլ լուծում և փրկություն չկա։ Մարդիկ օրը ցերեկով ցեղասպանության հուշահամալիրի ճեմուղին ոչնչացրեցին։ Ինչ էր դա, պատահականություն։ Միանշանակ ոչ, սա հերթական սիմվոլիկ քայլն էր։ Սիմվոլիզմը դարձել է ժամանակակից քաղաքականության անբաժանելի մասը։ Ճեմուղու ոչնչացումը նշանակում է, որ դեպի հուշակոթող ոտքի արահետ չկա, լավագույն դեպքում ասֆալտ կփռեն։ Հայերի և բոլոր նորմալ ազգերի գիտակցության մեջ զոհերի հուշակոթողը սրբավայր է։ Նույնիսկ սովորական գերեզմանատներում ասֆալտ չի արվում, հին, երբեմն դարավոր սալապատված ճեմուղիները չեն թարմացվում, դա առանձնակի խորհուրդ ունի, այդպես է եվրոպական նույնիսկ ռուսական ցանկացած հուշահամալիրի պարագայում։ Ծիծեռնակաբերդը, ըստ Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի, հատուկ պահպանվող տարածք է, որը պատկանում է ոչ թե Երևանին, այլ Հայաստանի Հանրապետությանը։ Ճեմուղու ոչնչացումն արդեն իսկ հոգեբանական հարվածի դոզան տվեց հայությանը։ Ամեն օր դոզայի չափաբաժինն ավելանում է։ Facebook-ի իր էջում գրում է Արա Արայանը։Ադրբեջանը սարսափում է Հայաստանի տնտեսապես ուժեղացումից։ Ամեն ինչ անում է, որպեսզի Հայաստանում չլինեն օտարերկրյա խոշոր ներդրումներ, հանքարդյունաբերությունը փոշիանա։ Ադրբեջանը շատ լավ ուսումնասիրել է Հայաստանի տնտեսությունը, գիտի, որ ճյուղերի չզարգացման դեպքում է հնարավոր Հայաստանին գցել խոր անդունդը, ինչն էլ թույլ կտա հեշտությամբ վերջ տալ հայկական պետականությանը։ Մեր հասարակությունը պետք է ապրի այն գիտակցումով, որ մեր շուրջը, նկատի ունեմ համացանցում, վխտում են թշնամու երկրի գործակալները, որոնք սիրունիկ աղջկա դեմքով են, իրական են, որոնք խելացի մասնագետի դեմքով են, կրկին իրական են, որոնք նույնիսկ Նժդեհի ետնանկարով են, մեր եռագույնի ետնանկարով են, կրկին իրական են։ Դուք նայում եք, որ մարդն իրական է, որ ֆեյք չի, ուրեմն ամեն ինչ լավ է, բայց իրականում լավ չէ, քանի թշնամին այլևս մարտավարությունը փոխել է, նա իրական դեմքերով է սողոսկում ձեր սոցիալական հարթակ, վաշ-վուշ անում ձեր հոգսերի համար, ձեր բնության համար և մի օր էլ ինքները ձեզ համար հայտնաբերում եք, որ հարցազրույց եք տվել ադրբեջանական մի ալիքի, խոսելով ձեր երկրի խնդրի մասին, որը դիտարկվում է նաև տարածաշրջանային խնդիր։ Այստեղ արդեն Ադրբեջանը սկսում է արշավ մեր երկրի դեմ, որպեսզի փակել տա այս կամ այն գործարանը, հանքը։ Կարծում եմ, որ բոլորդ էլ գիտակցում եք, որ Ադրբեջանի նպատակը մաքուր օդը չէ, այլ Հայաստանին տնտեսապես թուլացնելն է։ Իդեպ Ադրբեջանն ընտրել է բնապահպանական ուղղությունը. «Եղեք զգոն, եղեք ուշադիր»։ Այո, եղեք կասկածամիտ ցանկացած նոր ծանոթության դեպքում, եթե անգամ այդ ծանոթությունը ձեզ ծանոթ մարդու միջոցով է։ Նաև ասեմ, որ լավ կլինի ցանկացած կասկածելի դեպքի մասին տեղն ու տեղը տեղյակ պահեք պատկան մարմիններին, դրանով կփրկեք սահմանում կանգնած մեր տղերքի կյանքը։